Նախ իհարկե հասկանալի է, որ հիմա մենք բոլորս եւ մեր հանրությունը հասկանալի պատճառներով բավականին լարված է եւ երեկվա գրառման հետ կապված կարող եմ ասել, որ մի շարք արձագանքներ ցույց դրեցին, թե ինչպես է հատկապես լարվածության շրջանում մանիպուլյատիվ մեխանիզմներ գործում եւ դա հասկանալու համար ես առաջարկում եմ ուղղակի մենք ընթերցենք ես ինչ եմ գրել եւ տեսնենք ինչի մասին է այդ գրառումը։ Ինչ եմ ես գրել այդ գրառման մեջ։ Գրել եմ, որ առաջնագծի զինվորների տասնյակ տեսանյութեր դիտեցի այսօր։ Դուք տեղյակ եք, որ ամսի 9-ից հետո եւ հայտնի իրադարձություններից հետո առաջնագծից կամավորներ, զինվորներ տեսանյութեր են ձայնագրում եւ հրապարակում համացանցում, որտեղ աջակցության խոսքեր են ասում կառավարության հարցերին եւ տալիս որոշ գնահատականներ եւ վերլուծություններ եւ հաջորդ նախադասությամբ ասում են, որ ապշած եմ տղաների խորագիտությունից։ Շատ դեպքերում այնտեղ հնչում են ուղղակի շատ խորը վերլուծություններ եւ այդ վերլուծությունների համար հիմք են հանդիսանում այն իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել հենց այդ տղաների զինվորների աչքի առաջ։ Հաջորդը գրում եմ տղերք դուք ճիշտ եք։ Այսինքն մեկնաբանությունը շատ իրադարձությունների իրենց մեկնաբանության հետ ես համաձայնվում եմ։ Սպասում եմ ձեզ Երևանում։ Այս նախադասությունն է, որ շատերին հիմք է տվել ասելու, թե այստեղ քաղաքացիական պատերազմի եւ բախումների կոչ կա։ Եթե մեր սիրելի հայրենակիցներ ուշադիր լինեն, հայտնի իրադարձություններից հետո հենց համացանցում էլ երևում է, որ այդ զինվորներից շատերը զորացրվում են եւ վերադառնում են իրենց ընտանիքներ։ Եվ այդ մարդկանցից շատերը խմբեր, նույնիսկ առանձին ջոկատներ ինձ ուղերձներ են հղում, որ ուզում են հանդիպել ինձ հետ եւ ես հարկ եմ համարել այսպես հրապարակային արձագանքել, որ ես այդ իրենց հետ հանդիպումը իհարկե կկազմակերպեմ եւ իրենց հետ կքննարկենք հարցեր։ Հաջորդ նախադասությունը վերջնականորեն լուծելու պատերի տակ վնգստացողների հարցերը։ Իհարկե այստեղ բավականին կոշտ ձևակերպում է, բայց հաշվի առնելով, որ նաև երեք իմացանք, որ այս արտահայտությունը նաև պաշտոնական մարմիններ են օգտագործում իրենց հայտարարություններում, այս ձևակերպումը օգտագործել եմ եւ սա ինչ է նշանակում ընդհանրապես։ Սա նշանակում է, որ առաջնագծի զինվորների հետ վերադարձից հետո եւ նրանց հետ խոսակցության ընթացքում վերջնականորեն կմարեն բոլոր այն խոսակցությունները, թե որոնք շատ ակտիվ շրջանառության մեջ են դրվում, որոնք այն մասին են, թե ինչ որ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարություն ինչ որ դավադրությունների մեջ է ներքաշված եղել եւ այլն եւ այսպես շարունակ։ Ով, եթե ոչ առաջնագծում գտնված զինվորը գիտի այդ հարցի պատասխանը։ Եվ ինձ համար շատ կարևոր է նաև շփվել այդ տղաների հետ, լսել նրանց գնահատականները եւ իդեպ ասեմ, որ առաջնագծից, քանի որ խոսքը բախման մասին է, ոչ մեկ Հայաստանի Հանրապետություն եւ Երևան չի վերադառնում զինված, որովհետեւ դրված են հատուկ անցագրային կետեր, որտեղ գտնվող իրավապահների ներկայացուցիչները, ռազմական ոստիկանություն, ոստիկանություն ԱԾ, այդ խմբերին ուղեկցում են զորամասեր, այնտեղ նրանք իրենց զենքերը սահմանված կարգով հանձնում են, եւ ես երեք այս թեմայով հերթական զրույցն եմ ունեցել ռազմական ոստիկանության պետի հետ, որպեսզի որևէ մեկը զինված մենք բացառենք որևէ մեկի կողմից զենքերով մայրաքաղաք Երևան հասնել։ Ես նկատի ունեմ այդ մեկնաբանությունները հիմա իրավիճակը այնպիսին է, որ խոսքը կարող են մեկնաբանել տասնյակ ձևերով։ Իհարկե, այստեղ մի հատ նուրբ հարց կա, որ այդ առաջնագծից
հրապարակված տեսանյութերի մեջ երբեմն շատ կոշտ բառապաշար է հնչում եւ իհարկե դա մտահոգիչ է, բայց ես ուզում եմ ուշադրություն հրավիրել մի փաստի վրա, թե նաեւ ինչը կարող է դրա համար պատճառ հանդիսացած լինել։ Մենք բոլորս տեսանք, թե նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը ինչ տեղի ունեցավ Երևանում։ Հարձակման ենթարկվեց կառավարության շենքը, ջարդուխուր տարվեց, ազգային ժողովի շենքը եւ կոնդի առանձնատների օակը, եւ ես ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել այն փաստին, որ այդ բռնությունները քաղաքական ուժերի կողմից դատապարտման չարժանացան։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Նույնիսկ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը այդ հարձակումները չդատապարտեց։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Եվ դատապարտման խոսքեր շատ հետաքրքիր է, հնչեցին առաջնագծում գտնվող զինվորների կողմից։ Եվ այս համատեքստում շատ կարևոր եմ համարում, որ մենք իհարկե Հայաստանում պետք է բացառենք ատելության խոսքը եւ բացառենք քաղաքացիական բախումները, ինչ քաղաքացիական պատերազմ։ Այդ ինչի մասին է խոսքը, ով է ընդհանրապես դրա մասին խոսում։ Եվ ես ուզում եմ ասել, որ Հայաստանի իրավապահ համակարգը, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը ունեն բավարար ներուժ նման բան թույլ չտալու համար։ Հիմա այստեղ հարց կհնչի, բայց եթե այդպես էր, ինչու նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը այդ ամեն ինչը չկանխվեց եւ չկանխարգելվեց։ Շատ բարձ պատճառով, որովհետեւ նույն ոստիկանության զորքերը, ազգային անվտանգության ծառայություն, նույնիսկ պետական պահպանության ծառայության մի շատ հսկայական հատված գտնվում էր առաջնագծում։ Եվ ըստ էության մայրաքաղաք Երևանում շատ սահմանափակ ուժեր կային եւ ոստիկանությունից եւ ազգային անվտանգության ծառայությունից եւ պետական պահպանության ծառայությունից։ Բայց սա նաեւ ինչի մասին է վկայում, ինձ որ իշխանությանը կամ կառավարությանը դավադրության մեջ են մեղադրում։ Այսինքն դավադրության գնացող կառավարությունը, պետական պահպանության ծառայությունը, ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը ուղարկում է հայրենիքի սահմանները պաշտպանելու, ինքը իրեն անպաշտպան վիճակում թողնելով դավադրությունների մեջ է մտնում։ Եվ ես նկատի ունեմ այս իրավիճակում երեկվա իմ գրառման հետ կապված շահարկումները համարում եմ անտեղի, բացարձակապես անտեղի, եւ ես համարում եմ, որ առաջնագծից վերադարձող զորացրվող այդ զինվորները իրենք նույնպես կարծիք ունենալու իրավունք ունեն, ես չեմ համարում, որ եթե նրանք ուզում են ինձ հետ հանդիպել դահլիճային պայմաններում, ենթադրում եմ, եւ ես համաձայն եմ նրանց հետ հանդիպել, դրա մեջ դատապարտելի որևէ բան կա։ Եվ նրանք են, չէ՞, ճշմարտության կրողը։ Իրադարձությունների մասին։ Եթե պարզվի, որ դավադրություն է եղել, կամ կա դավադրություն, թող բացահայտվի, բոլոր մեղավորները պատժվեն։ Բայց կներեք Երևանից կամ դժվար է գնահատական տալ կամ հեշտ չի գնահատական տալ նրանց համար, ովքեր ամբողջական ինֆորմացիայի չեն տիրապետում։ Այդ տղաներին պետք է լսել։ Ես օրինակ մտադիր եմ լսել, ինչ որ դատապարտելի բան կա, գուցե ինչ որ այն որ ռազմաքաղաքական դավադրություն չկա, ես դրանում համոզված եմ, բայց ինձ պետք է լսել նաև այդ տղաներին, որովհետև այնտեղ ինչ որ դրվագների մասին են խոսում, բարձրաբան ենք հասկանամ։ Ինչ է տեղի ունեցել, ինչու է տեղի ունեցել եւ արդյոք կան մեղավորներ, որոնք պետք է պատժվեն։ Այնպես որ ես ուզում եմ ասել, որ բացարձակապես անտեղի եմ համարում, ինչ նշանակում քաղաքացիական պատերազմի կոչ։ Երկրի վարչապետը քաղաքացիական պատերազմի կոչ է անում, որտեղ է տենց գրված։ Ու ընդ որում բազմաթիվ մարդիկ ասում են հա։
Բայց չի կարելի այդպես մանիպուլյատիվ մոտեցում ցուցաբերել։ Եվ ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր այնտեղ են, հա, իմիջիալոց ասեն, եթե առաջնագծի զինվորներին ներգրավելու, ներքաշելու քաղաքական կամ այս ընթացիկ իրավիճակի հանգուցալուծման մեջ ներքաշելու խնդիր լինի, կառավարությունը բոլոր լծակներն ու լիազորություններն ունի։ Ռազմական դրության մասին, ռազմական դրության ռեժիմը հնարավորություն է տալիս նաև զինված ուժերին ներգրավել, աջակցելու հասարակական կարգը պահպանելու եւ այլն հարցերում։ Այսինքն դրա համար սոցիալական ցանցում գրառում անելու անհրաժեշտություն կա, եթե նույնիսկ այդ տրամաբանությամբ նայենք։ Այնպես որ ես հույս ունեմ, որ մեր հայրենակիցները ճիշտ են հասկացել եւ համենայն դեպս նրանք, ովքեր ճիշտ չեն հասկացել, հույս ունեմ այս պարզաբանումից հետո կվերանային իրենց գնահատականը։